Հակառակորդի գլխին թափվել է եւ նրան ոչնչացրել է շատ ավելի վաղ արտադրության զինամթերք, Դավիթ Տոնոյանը խոսել է։ Հաշվի առնելով տարբեր լրատվամիջոցների քրեական գործի նախաքննության ընթացքում ներկայացված հարցադրումները, ինչպես նաև քրեական գործով նախաքննության ավարտվելը, ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը հարկ է համարել անդրադառնալ դրանցից մի քանիսին, հայտնում է հրապարակ ԿՏՄ-ը։ Պարոն Տոնոյան, ձեր փաստաբանական խմբի բոլոր հայտարարություններում նշվում է, որ ձեր ձերբակալությունն ու կալանավորումը ապօրինի են, մասնավորապես 2021 թվականի հոկտեմբերի 11-ի հայտարարության մեջ ասված էր, որ գործ ունենք բանսարկության դասական օրինակի հետ, ովքեր են բանսարկունները և որոնք են նրանց շարժառիթները։ Բանսարկունները նրանք են, ում տրամադրած տեղեկությունների հիման վրա հարուցվել է քրեական գործ, առաջադրվել է մեղադրանք, կալանավորվել են նախկին և գործող պաշտոնյաները։ Բանսարկունները նրանք են, ում զեկույցների հիման վրա, ինչպես նշվեց ԱԺ ամբիոնից, քաղաքական կամք է դրսևորվել այդ կարգի գործերի բացահայտման համար։ Ընդ որում, նախաքննության ավարտից հետո չհաստատվեցին նախկին և գործող պաշտոնյաների, ԱԺ նախկին և գործող պատգամավորների փաստարկները, որոնք ուղիղ շահագրգռվածություն են ունեցել անձնապես իմ դեմ վերոհիշյալ տեղեկությունների տրամադրման և զեկուցման հարցում։ Նրանց անունները արժանի չեն հիշատակման, բացի դրանից հիշալ անձանց հայտարարությունները եղել են հրապարակային։ Անգամ եթե իմ դեմ անհիմն հարուցված քրեական գործը կարճվեր, ես միևնույնն է պահանջելու էի բաց դատավարություն հանրությանը նախաքննության անհիմն մեղադրանքները ներկայացնելու նպատակով։ Այժմ էլ նախաքննության ավարտից հետո, եթե մեղադրական եզրակացություն կկազմվի և այն դատախազության կողմից հաստատվելով գործը կուղարկվի դատարան, պահանջելու եմ դեռն բաց հրապարակային դատավարություն, իհարկե հաշվի առնելով պետական և ռազմական գաղտնիքի հետ կապված սահմանափակումները։ ՀՀ պաշտպանության նախարարի պաշտոնից ազատվելուց հետո պարոն Տոնոյանը ձեռնպահ է մնացել մեկնաբանություններից, հաշվի առնելով տեղական գաղտնիքը, ՀՀ ազգային անվտանգության և միջպետական հարաբերությունների շահերը։ Այսօր ևս պարոն Տոնոյանն այդ շահերը վերադասում սեփական շահերից և տիրապետելով տեղեկատվության մեծ ծավալի այն չի օգտագործում հանրային տիրույթում սեփական պաշտպանության համար։ Հոկտեմբերի 11-ի հայտարարության այս հատվածը շատ քննարկվեց և շահարկվեց, մասնավորապես ենթադրություններ հնչեցին, որ դուք այսպիսով ուղերձեք հղում իշխանությունների։ Ինչ կասեք այդ առիթով։ Մինչ այս պահը ես զսպվածություն եմ պահպանել քաղաքական գործընթացներում ներգրավվելու առումով, և դրա մասին եղել է իմ փաստաբանների հայտարարությունը։ Դեռևս առիթներ կլինեն հանրությանը ներկայացնելու իմ պարզաբանումները 44-օրյա պատերազմի վերաբերյալ, ստեղծվելի քննիչ հանձնաժողովների միջոցով, իհարկե, եթե ապահովվի վերջինիս աշխատանքի օբյեկտիվությունն ու անկողմնակալությունը։ Ձեր փաստաբանները վստահություն են հայտնել, որ հատուկ մասնագիտական փորձաքննության արդյունքները փաստարկված և անաչառ պատասխաններ կգան ՀՀ զինված ուժերի համար անորակ և տեխնիկական նորմերին չհամապատասխանող զենք զինամթերքի մասին պնդումներին։ Դուք հավատո՞ւմ եք, որ հնարավոր կլինի անկախ փորձաքննություն կազմակերպել, և ըստ ձեզ, ինչու՞ նախաքննական մարմնի նշանակված հրթիռների որակը պարզելու նպատակով փորձաքննությունն անկատար թողնվեց։ Ես հիմք չունեի չընդունել կամ անտեսել ենթակա անձնակազմի գլխավոր շտաբի մասնագիտական և ոլորտի պատասխանատու կառույցների զեկույցները զինամթերքի շահագործման համար պիտանի լինելու պահպանման և ծառայության ժամկետների երկարացման հնարավորության վերաբերյալ, մանավանդ որ զինամթերքի արտադրող և բազմաթիվ այլ երկրներում երկարացում են այդ երկրներում գործող կարգերով կատարվել էր, և նույն տարեթվերի 1988-91 թվականների արտադրության հրթիռները գտնվում են շահագործման մեջ։ Անգամ ավարտված ոչ օբյեկտիվ նախաքննությամբ չհաստատվեց հրթիռների անորակ կամ անպիտան լինելը, նշանակված դատապայթյունատեխնիկական փորձաքննությունը անկատար թողնելու հրթիռները չփորձարկել պատճառով, պարզ էր, որ փորձաքննությունն իրականացնելու պարագայում հաստատվելու էր հրթիռների կիրառելիությունը։ Ավելի քան վստահ եմ, որ անգամ մեծ ցանկության դեպքում պարզապես անհնարին է լինելու հակադրվել անկախ մասնագիտական փորձաքննության արդյունքներին։ Ի դեպ, հրթիռների արգրավմամբ և նախաքննության ձգձգմամբ, ապա նաև դատաքննության երկարատև հեռանկարով պայմանավորված խոչընդոտվելու է դրանց ժամկետների երկարացման հնարավորությունը, ինչն ավելի իրական վտանգ է ներկայացնում մեր բանակի համար, քան այն վնասը, որ փորձ է կատարվում մեղսագրել գործով անցնող անձ։ Միաժամանակ հարկ է հիշեցնել, որ առաջադրված մեղադրանքում տեղ գտած այնպիսի ձևակերպումներ, ինչպիսիք են պաշտոնի բերումով տեղեկացված լինելով հրթիռների ժամկետներն անցած լինելու մասին, նախնական համաձայնության գալով ՀՀԶ ու պաշտոնատար և այլ անձանց հետ, շուկայականից էականորեն թանկ գնով, շահադիտական դրդումներով, հաշվի չառնելով պնայում նույնատիպ հրթիռների ձեռքբերման իրական պահանջարկը և այլ քրեական գործով որևէ կերպ չեն հաստատվել, ընդհակառակը գործում առկային դրանք հերքող բազմաթիվ ապացույցներ։ Մամուլում կարելի է հանդիպել կարծիքների այն մասին, որ ձեզ փորձում են քավության նոխազ դարձնել 2020 թվականին կրած պարտության համար, ինչ կասեք այդ առիթով։
Խաղության նոխազ գտնելու տեսանելի ցանկությունն այսպես ասած սավառնում է քաղաքական դաշտում, բայց կարծում եմ այս առումով լինելու են անակնկալներ։ Մի բան հստակ է, որ գործ ունենք ինձ և պաշտպանական համակարգը վարկաբեկելու մոլերան ցանկության հետ։ Դրա վառ ապացույցն է այն, որ գործում ունենալով տեղեկություններ, որ անպիտան որակված հրթիռները գտնվել են ժամկետի մեջ, անգամ 44 օրյա պատերազմի ընթացքում են կիրառվել և լուծել մարտական խնդիր, այդուհանդերձ վարույթ են իրականացնող մարմինը հայտարարություն է տարածել, թե ՀՀՊ-ն հատկացված միջոցների հաշվին ձեռք են բերվել տեխնիկական բնութագրին և ՀՀ սպառազինության պահանջմունքներին չհամապատասխանող շուկայական արժեքից էականորեն թանկ շահագործման համար պիտանելիության ժամկետները սպառված հրթիռներ, ինչի վկայությունն է այն, որ մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացածն ընդհանրապես չեն կիրառվել, այդ թվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած 44 օրյա պատերազմի ժամանակ։ Վստահ եղեք, որ պատերազմի այլ արդյունքի պարագայում այսպիսի քրեական գործեր չէին հարուցվի հակառակորդի գլխին թափվել է և նրան ոչնչացրել է շատ ավելի վաղ արտադրության զինամթերք։ Ինչպես ասել եմ դեռևս, 2020 թվականի նոյեմբերի 20-ին իմ ուղերձում պատրաստ եմ կրել իմ բաժին պատասխանատվությունը, բայց միայն իմ արածի և ոչ թե չարածի համար։ Նիկոլ Փաշինյանը խորամանկ քայլ կարողացավ անել, Վլադիմիր Պուտինին կանգնեցրեց փաստի առջև, ստիպել է որ Սոնա Արշունեցի։ Սոնա Արշունեցին իր ֆեյսբուքյան էջում գրել է. «Ժողովուրդ մի ժամանակ ինձ թվում էր, թե Պուտինյան Ռուսաստանը շատ հզոր է, և մենք լինելով Ռուսաստանի ռազմավարական գործընկերն ու նաև ՀԱՊԿ-ի անդամ ապահովագրված եմ մեր կյանքի անվտանգությունը, սակայն այսօր հուսախապ եմ. Տևական ժամանակ է, ինչ ազերի զինվորները խարիսխ են գցել Սև Լճում, Երասխում և պատերազմական իրավիճակ են հրահրում, իսկ մեզ հրահանգ է տրված չկրակել, դիմանալ, լռել, հիմարի ձև տալելի, ինչին մենք դիմանանք, երբ որ ծաղիկ հասակում օրեմիջահել ենք կորցնում, կամ մինչ երբ պիտի դիմանանք, միշտ մեր անվտանգությունը ապավինեցինք Ռուսին և հետո խապնված դուրս եկանք, մենք մնացինք անպաշտպան, թղթի վրա մնացին ռազմավարական գործընկերոջ պարտականությունների կատարումը։ Պուտին, թե ռազմավարական գործընկեր ես, և ուրեմն արդար եղիր մեզ հետ, ասա, որ չես ուզում խաթարել քո Ալիևի Էրդողանի հարաբերությունները։ Պուտին, ասա, որ քեզ համար միլիարդների պայմանագրերն ավելի շատ կարևոր են Թուրքիայի հետ, ասա, որ մենք էլ մեր հաշիվը իմանանք։ Էս ինչ խաղեր ես տալիս, դեր Արցախյան 44 օրյա պատերազմին դու ինքդ քեզ բացահայտեցիր, էլ ես չշարունակեմ իմ տասնյակ հոդվածների մեջ ես վերլուծել և հիմնավորել եմ, որ դու մասն ես կազմել Արցախ կլանի սարքած պատերազմին, ավելին ասեմ, կնքահայրներ ու դու կանխեցիր պատերազմը այն պահին միայն, երբ ազերին մտավ Շուշի։ Ինչպես նախորդ պայմանավորվել եք, դու անգամ զինադադարի 8-րդ կետի գերիների վերադարձի վերաբերյալ ես մոռացել, այնքան մութ հարցեր կան ջրի երես հանելու, բայց ասեմ, որ մեր վարչապետ Փաշինյանը կարողացավ խորամանկ քայլ անել, Վլադիմիր Պուտինին կանգնեցրեց փաստի առջև մեր սահմանների անվտանգությունը հանձնելով ՌԴ-ին, ստիպեց Պուտինին, եթե չես ուզում թուրք եղբայրների վրա կրակել, ապա ստիպված ես պաշտպանել Հայաստանի անվտանգությունը թուրքերից։ Եվ դա կարող եմ ես ապացուցել, ուղղակի այն նյութը, որը ապացուցմանը դա քննիչ հանձնաժողով կլինի, այդ նյութերը լրիվ կտրամադրենք, այդ նյութերը լրիվ կուսումնասիրվի։ Եվ իզուրը այդ ամեն ինչը նորից դրվում շրջանառության մեջ։ Հաջորդը, այստեղ քննարկման առարկա է դարձել, ինչքան հասկացա, իմ հրապարակած մեր նահատակների զոհվածների թիվը,